Գորսկ араքելոց գլուխ 14-րդ 7-ից 17 համարներ Եվ լյուստรายում միմարտ կար նստած ոդքից տկար իցնեկան որը երբեք չեր քայլել Սելսեց Փողոսի խոսքերը որը նրան նայելով եւ տեսնելով թե փրկության հավատ ունի բարձրացային ասաց մեր ծիրոջ Հիսուս Քրիստոսի անունով քեզ եմ ասում Գանգնի քո ոդկերի վրա ուղի ու եւ նա վերցատկեց ու վազգզում էր եւ ժողվրդի բազմությունը տեսնելով այն ինչ փողոցնարեց իր ձայնը բարձրացրեց եւ լիկայոներեն ասաց աստվածներ մարդկանց կերպարանքով իջան մեզpmod եւ բարնաբասին դիոս էին կոչում իսկ փողոցին հերմես քանի որ նա էր խոսքն առաջնորդով Իսկ քր hagaki մուտքին կանգնած Դիոսի քուրմը ցուլեր եւ պսակներ հասցնելով դրան մոտ կամենում էր զող մatoցել բազմության այդ միասին։ Իսկ Բարնաբաս եւ Պողոսարաքելները երբ այդ լսեցին իրենց գեսները պատարոտելով ամբողի միջից դուրս վազեցին աղաղակուն էին եւ ասում ո՞վ մարդիկ այդ ինչ է կանում դուք։ Մենք էլ բնութեմ ձեզ նման մարդիկ ենք, որ ձեզ ավետարանում ենք, որเปզի այդཔսի ունայնություններից դառնալ դեպի քենթանյի Աստվածը, որ նստեղծեց երկինքը եւ երկիրը եւ ծովը եւ ամեն ինչ, որ նրանց մեջ կա։ Նա անցյալ ժամանակներում բոլոր հეთանոս ազգերին ցույլ տվեց, որ գնան իրենց ճանապարհներով։ Եվ սակայն նայր են առանց մկայության չթողեց, այլ եր բարերարությամբ երկընկից ձեզ անձրևներ տվեց, օ պատխաբեր եղանակներ, լիացնելով ձեզ կերակուրներով, իսկ ձեր сърտերը ուրախությամբ։ Եվ այս ասելով հազիվ հանդարտեցին ժողովրդի բազմությունը, որ իրենց զող չմատուցեն, այլ յորականչյուրը գնա իր տեղը։ Պետրոս Առաքելի ընդհանրական երկրորդ թուղթը գլուխ առաջին 12-ից 19 համարներ Ահա թե ինչու պատրաստեմ միշտ հիշեցնելու ձեզ այս բաները, առավել ևս գիտակներին եւ այդ ճշմարտությանը վերահասող եղածներին եւ նրանում հաստատվածներին, քանի որ իրավունք եմ համարում, քանի դեռ այս մարմնի մեջ եմ արթուն փայել ձեզ, ձեզ հիշեցումներով գիտեմ որ շուտով մեր կանալոյ եմ այս մարմնից ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն ինձ հայտնեց եւ շտապում եմ միշտ ձեզ հորդորել որเปզի այս աշխարից իմ մկնելուց հետո էլ վերհիշեք այս բաները Ոչ թե հնարովի արածเปลների հետևից գնալով է որ ծես ճանաչեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունը եւ գալուստը այլ մենք իսկ ականատես եղանք նրա մեծությանը քանի որ նա հայր աստուծ ծածած փարք եւ պատիվ երբ մեծավայելուч փարքից եկավ այս զայնը թե Դա է իմ սիրելի որդին որն ունի իմ ամբողջ հաճությունը եւ երկնքից եկող այս զայնը լսեցինք մենք իսկ որն դա հետ էինք Սուրբ Լերան վրա ունենք նաև Մարկարեական ավելի հաստատուն խոսքը որին եթե անցակ լավ կանեք իբրև ճրակ որ լույս է տալիս մութ տեղում ինչեւ որ լուսանա օրը եւ առոսիակը ցաքի ձերծերտerum Իսուս Քրիստոսի Սուրբ ավետարան էստ Հովաննեսի գլուխ 6-րդ 1-ից 14 համարներ Այնուհետև Հիսուս Գալիլեայի Տիբերական ծովի համի բակած կորմանցավ եւ նրա հետեւից բազմ ժողովուրդեր գնում, որովհետեւ տեսնում էին այն նշանները, որ նա կատարում էր հիվանդների վրա։ Հիսուս լեր բարձրացածավ և նստեց այնտեղ իらっしゃկերտների հետ և մոտ էր զատիկը հрьяների տոնը Հիսուս իらっしゃկերը վեր բարձրացրեց եւ տեսավ որ բազում ժողովուրդ է գալիս իր մոտ Ֆիլիպոսին ասաց որտեղից հաց պիտի գնենք որ դրանք ուտեն այս ասում էր նրան փորձելու համար բայց ինքը գիտեր թե ինչ էր անելու Ֆիլիպոսը նրան պատասխանեց Երկու հարյուր դահիկանի հաց դրանց չի բավարարի, թեգոս եւ յուրականչյուր ոք մի կտոր վերցնի։ Նրան աշակերտներից մեկը Անդրեասը, Սիմոն Պետրոսի եղբայրը ասաց նրան. «Այստեղ մի պատանիկա, որ 5 գարե հաց ունի եւ երկու ձուկ, բայց այդքան ինքը այս չափ մարդկանց համար»։ Հիսուս ասաց. «Նստեցրեք մարդկանց, այնտեղ առած խոտկար» և շուրջ 5000 մարդիկ նստեցին։ Եվ Հիսուս հածնարավ օգոհություն այտնեց աստծուն եւ բաշխեց նստածներին։ Նույն ձևով եւ ձկներից, որ չափ փորկآمدցան, եւ երբ կրտստացան, աշակերտերին ասաց. Հավաքեցեք այդ մնացած կտորները, որเปզի ոչ մի բան չկորчим։ Հավաքեցին եւ լցրին 12 սակար այն 5 գարեհացի կտորտանքով, որ ավելացել էր ուտողներից։ Իսկ մարդիկ, երբ տեսան այն նշանները, որ նա արեց, ասացին՝ սա է ճշմարիտ մարգարեն, որ աշխարհը շգալու